Երկինը պալիգոն սարկած մարդը խոսմա ծարավությունից։ Երկինը պալիգոն սարկած մարդը խոսմա ինքնիշխանությունից։ Կամ նախկիններին նա, արա դու ո՞վ ես նախկիններին քննադատես։ Նախկինները հազար մի մեղք ունեցել են, ես հաստեղել եմ ասել, մենք սուրբ չենք եղել։ Մենք մեղավոր ենք, ու ամեն ամենագլխավոր մեղքը նա է, որ դրանք եկել են իշխանության։ Ես ու նա ընդունում եմ։ Այստեղ երկու բան կա։ Մեզ քաղաքական առումով որն է պարլամենտում, մենք կարող ենք Մարտիրյան իրավունքի քննադատելու։ Ո՞տե միա, մեզ է միասին, իմ հետ միասին, հարաբերական հետ միասին, մենք կարող ենք Մարտիրյանն ու Նիկոլին դեմ աղել։ Մնացած պարլամենտում ո՞վ եղել, չեղել Սարա Նիկոլին քվեարկել։ Ոչ միայն քվեարկել, այլ նաև առաջադրել։ Հետո էլ հա, ես չեմ ուզում ասել, Սարա սխալվել իրավունքն է։ Մենք էլ ենք սխալվել, բայց իրան պետք չի։ Այսօր հանրապետականին Նիկոլին բերելու մեջ իբրտե մեղադրում են նրանք, ովքեր ապրիլի 23-ին սերսանկսյանի հրաժարականներով շամպայն էին պայթացնում կամ ամբյոններից չեն իջնում։ Ուղղակի հիշողությունը տեղն է։ Բայց հիմա բան է փոխվել, պարոն Շարմազանով, մենք ազգային ժողովում տեսնում ենք միաց ծնունդ շնորհավորել, իրար ցավակցել, նորմալ բնականոն աշխատանքային գործընթաց, սա նորմալ է։ Ես պարլամենտակ տեսեք, պարլամենտը չէ չէ միացնել պարլամենտը նրա համար, որպեսի բռուցքով լուծելու փոխարեն խոսքով հարցեր լուծել։ Ես բռուցներով հարցեր լուծելուն դեմ եմ, ես Հայաստանում ատելության կարոզին դեմ եմ, լուրջ եմ ասում։ Նույնիսկ ես Նիկոլը մեկ եմ, ստեղից եմ նրանց ասում եմ կապիտուլյան, ստեղից ասում եմ թշնամի, լավ, այս ատելության քարոզ դեպում է ձեռնտու, ով է ուտեղում սրանից, Ալիև Էրդողանը, բայց, Քայլ Պտյանի իշխանությունը, ես որ երբ եղել եմ ազգային ժողովի փոխնախագահ, ու կյանքում տեսել եք ես, կնոջ կասեմ մեմ, բանին, ոստիկանները են անց ընդել են ոչ այդ պապացի աշխատ, պագոնավոր մարդ կանց ասեմ եք եկին կոց ընկերոջը, ձերն թև էր նոր որեք տարեք ամբյունից, հետի մամոցնը, ես գետին եք մտնեի արա, մերն եմ ավելին, ավելին, ասիք է ես եմ կոց ընկերոջ վերա, որը նույն ես մարդ բել է, որը գունավոր ծուխ էր անում ամբյունից, առատ նրվրանուլ են միատխելով մար կարել ուտքում ասում են նույնիսկ գետերն են ճիշտ լինում, բայց այդ դեպքը չի, իրան ճիշտ չեն։ Ես համերաշխության կողմնակից եմ, ես ատելության, տերորով հարցեր լուծելու, գիտեք, դեմ եմ, թշնամանքով, պետք է աշխատը ժողովրդին, հասկացնեմ, որ ես մարդիկ, պետք է գնամ։ Ես նրանց պես չեմ ասում 680,000-ով, որ Նիկոլին ձենա տվել ազգի թշնամի են, չեն հասկացել։ Կամ ով որ գնացել մեզ մերժելային թշնամին, իհարկե իմ համար հաճելի չէ, Հրանաշատը ում են մերժել, Սերս Սարգսյանին ինձ ու Աշոտյան Արմենին, տենց չի։ Եվ ասում Մարքս ենք ես Լենինը կարմեն է, բամ տենց է նախագահին Արմենին է իմը, տարբեր հատրոտականության, այդ իմ ընտանիքը տարել է չէ, ես իմ համար հախով մազովի չեմ ինձ համար հաճելի լիներ, բայց կրկնում եմ, չի կարելի, ես այսօր եմ կոչ եմ անում, առանց ես մեր ճահերներին եմ ասել, իմ կուսակիցներին եմ ասել, ես տենց պրիմիտիվ չեմ նայում, մի ծնունդ ծող շնորհավոր են ծնունդ, ասենք ինչ, մեկ է զելու մի արի չենք ապրելու, ինչ ենք անել, 680,000 ինչ ես անել նրան չատ, մարդիկ է։ Դե բերել մեկ ստեղ քարշը պրտենք, իրանք ընդեղ ռագատկով մեզ խփեն, ընդեղ է թուրքեր կամ ավգան կրապել։ Ատելություն չի կարի, ես չեմ ասում բանանիք է, մենք իրար սիրել պարտավոր չենք, բայց մենք իրար հանդուրժը պարտավոր ենք։ Ես գիտես ես բառը նոր ասել 98 թվականին։ Ազգային Սարգսյանը նայի Հունանյանին դրա։ Մարգարյական խոսքեր։ Սպարապետ Վազգենը։ Երբ որ նա Վազգեն Սարգսյանը նայի այդ մարդասպանին, այդ հայասպանին։ Դե հանդուրժելու արդյունքն էլ տեսանք։ Հանդուրժելը ճիշտ է։ Հանդուրժելը ճիշտ է, պետք է աշխատել հանրության հետ։ Բայց չես առաջատում, տեղերով հարցերուց են, պտի պայքար ենք աշխատենք, պտի ամեն մեկը հասկանա, որ Մայախատուս կրայու չէ, Նիկոլը հետևանքնա, տղեք, Նիկոլը գլխավոր մեղավորնա Նիկոլիզմը, բայց էլ Նիկոլիզմը իշկոր մի տեղից ծնվում է, չէ, ինքը իշար, ինքը էպիդեմիա է հասկանում, Նիկոլիզմ ինքը էպիդեմիա է, շատ վատ էպիդեմիա,
Երբեմն մահացու, բայց ցանկացած էպիդեմիա ինքն անցողի կա։ Մեր խնդիրն է մեր իմունիտետը պահի։ Այս էպիդեմիայի ընթացքում մենք պարտավոր ենք մեր ազգային նպատակներից չհրաժարվել, բայց որպեսզի կենացնային չվերացվի, շատ պարտ բան եմ ասում։ Աշխարհաքաղաքական առումով Հայաստանը պետք է ունենա Հայաստան, Երևան, Մոսկվա, Թեհրան առանցքում, որտեղ աշխարհին նավելյուրացման, իսկ դուրսնա խոսքը պանդիմությունը ոչ մի բան չի առաջացնում, կոնկրետ առաջարկում է։ Աշխարհաքաղաքական առումով, արտաքին քաղաքական անվտանգային առումով, Երևան, Մոսկվա, Թեհրան դաշինք, եթե նորիշ կառուցում եկավ։ Այդ ամեն ճանապարհը ռեգիոնալացում։ Բնականաբար մնացած ԵԿՆ-ի ունենալ նորմալ հարաբերություններ։ Բայց դաշնակցային ընդեղ։ Անդիմադիր դաշտում, սարսնել բոլոր ազնական և խմբակային պարակտումները և միավորվել այս ազգային չարիքից ազատվել համար։ Կարող ենք մեր եսը ստորադասել մենքին։ Ուրեմն ինչպես Հիսուսն էր ասում, ով կլինի վերջինը, կլինի նաև առաջինը։ Իսկ եթե մեր եսով կգնանք, կարժանանք 30 հուդայի, 30 արծաթով հուդայի ճակատագրի։ Բայց ես հավատում եմ հայ ժողովրդի վերածննդին, ու վերածնունդ լինելու է։ Խաչելությամբ հարություն լինում։ 10 թվականի ցեղասպանության ժամանակ որև մեկը չէր հավատում, որ 18 թվականի մայիսի 28-ին տարանալու։ 88-ին, երբ որ մեր ավակ ընկերները սկսեցին Ղարաբաղյան շարժումը, որը մեկը գարանտիա չունի, որ 92-ի մայիսին Շուշի ազատագրվել։ Սրանց մեր նպատակն է, մեր թշնամիների նպատակն է, հայության թշնամիների, հայկական գործոնի թշնամիների նպատակն է։ Կտրել մեր թևերը, մեր միտքը։ Իսկ եթե մեր միտքը արդեն իրանք տիրում է, թեպը ոտը ոչ մի բանի պիտանի չի։ Հիմա ուղևով պետք է մտածենք։ Իսկ ինչ էր ասում Շարլ դե Գոլը, պատժված այն ժողովուրդը, որի ղեկավարն ունի ջրիկ ուղեղ։ Հետևաբար պետք է ջրիկ ուղեղներից հրաժարվենք և սառը դոտողությամբ, քրտաջան աշխատանքով փորձենք վերակառուցենք մեր պետությունը։ Սա է, իսկ եթե ջրիկ ուղեղների հետևից գնացինք, մենք էլ կջրիկ կանանք, պատմության ջրերով կգնանք կհասնենք կանալիզացիա, որին ես դեմ եմ ու ամեն ինչ անելու եմ, որ մենք հայտնվենք ոչ թե կանալիզացիայում, այլ հայ ժողովրդի բաց օվկիանոսում։